Vai, barem tez. Vons te stume că chisa berele să meninche Susana Boyajian. Într-un nume cum Marta era vere, e mi anume ALS Ice Packet Challenge. Și Martelov, Yurakanchur, Ivan Nerin, ofke vor ALS-ov en Ivan Arochutsun. Եվ ես մեկ անգամ հիշացնելով, որ սա ոչ թե flash mob է, այլ ընդհանրապես ակցիա է, եւ իր բուն իմաստը օգնություն է այս ամենից հետո։ Հիմա պետք է չէ nomination-ը դա։ Առաջին nomination-ըս ուղված է։ Լազարո Երկրորդը Անենարե Ասմի Կարապետյան Երրորդը ում տանք Օ Հովանես Ազոյան Հովո Գործը շատ է խիղում Եվ վերջինը Անունդ Երանի, իմանամ Էրիկ Անունդ Երանի, իմանամ Ու կոմասին երկեմ կարստիտ իմանամ Ունեք ընդհանրապես 24 ժամ Սպասում եմ Մամա ջան Mamma mia, bellissimo, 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 belli! Schiavo! Farà da me, farà da me, schiavo da me! Io non ero corazza! Sana, Shakil, Cimarana, Sana, Cian.